Ամբաստանյաններին 4 ամբաստանյաններ են այս գործով անցնում, նրանց մեղադրանքի առաջադրվել թմրանյութ իրացնելու համար բազմադրվակ։ Գործը բավական երկար ժամանակ է արդեն քննության են, դատականության են նշանակվում, դատական նիստեր են տեղի ունենում և արդեն, այսպես ասած, հասել ենք վերջին ճառերի փուլին։ Այնքան երկար ժամանակ քննվեց գործը, որ մի քանի դրվագներով, մասնավորապես 200-ական օրենսգրքի 266-րդ հոդվածի 4-րդ մասով նույնիսկ վաղեմության ժամկետներն անցան, և դատարան այսօր որոշում կայացրեց այդ մասով, այդ դրվագներով քրեական հետապնդումը մի քանի ամբաստանյալների նկատմամբ դադարեցնել, սակայն կան կոնկրետ պաշտպանյալը ամենա ծանր վիճակում է գտնվում, այսինքն նրա առաջադրված մեղադրանքները շատ ավելին են, քան մյուս ամբաստանյալներինը։ Նրա անունը Արթուր Ղազարյան, և այս պարագայում գտնում եմ, որ մեղադրանքը հիմնավորված չէ, ես ինքս արդարացման ճառով հանդես եկա, որովհետև մի շատ դատավարական խախտումներով էր ձեռք բերված եղել ապացույցները, անձը հայտարարում է, որ ինքը թմրանյութ օգտագործող է, այսինքն ձեռք է բերել, դա ծայրահեղ դեպքում կարող էր որակվել 268-րդ հոդվածով, նրա իրավաբանական որակումը այդ հոդվածի շրջանակներում կարող է լինել, այսինքն ձեռք բերելու և պահելու համար, և ամբաստանյան նշեց, որ բազմից հնարավորություն է ունեցել իրացնելու, սակայն այդ քայլ ինչի գնացել, մյուս ամբաստանյանների հետ ընդհանրապես կապ է ունեցել, որովհետև ինքը որպես օգտագործող նրանց ճանաչել է, սակայն դատախազությունը մեղադրանքի հիմքում դրել է այնպիսի ապացույցներ, որ ըստ բնորոշման բացառապես վերաբերում են օգտագործմանը, այսինքն իրացնելուն չեն վերաբերում, և այնտեղ մի անկյունաքարային այսպես առանցքային ապացույց չակերտավոր ըստ մեղադրանքի կողմի, որ հեռախոսային խոսակցություններ էին տեղի ունեցել, որը գաղտնալսվել էր, վերծանումները ներկայացվել էին դատարանին, ապացույց են ճանաչվել և ներկայացրել էին դատարանին։ Իհարկե իմ գործընկերների հետ միասին մեր հանրային պաշտպաններ կան ներգրաված և նաև մասնավոր պաշտպաններ կա այդ գործով, բոլորս մի համակարծիք էինք, որ այդ գաղտնալսումները ձեռք են բերված օրենքի խախտումներով, այսինքն քրեական գործի հարուցումից առաջ մարդկանց գաղտնալսում են, հետո այդ գաղտնալսումները դնում են ներկայիս քրեական գործի հիմքում, որ մեղադրանքի հիմքում, ինչը քրեական դատավարության օրենսգրքի տրամաբանությունից դուրս է, օպերատիվ հետախուզական միջոցառումները պետք է կատարվեն քրեական գործի շրջանակներում, դրանից առաջ ձեռք բերված ապացույցները գոնե պետք է որպես այլ հաստատուղ ապացույց ճանաչվեին, դրվեին մեղադրանքի նոր, հետո դրվեին մեղադրանքի հիմքում։ Այդքան էլ լսելի չի կան, խոսակցություններ, որոշակի խոսակցություններ կան, բայց ես գտնում եմ, որ այդ խոսակցությունները բավարար չեն, որպեսզի մենք հասկանանք, որ այդտեղ իրացման փաստ է տեղի ունեցել, այսինքն մարդիկ թմրանյութը իրացրել են, այլ ոչ թե ձեռք են բերել։ Այսօրվա գործը դրան էր վերաբերում, հիմնական մեխը հենց այդ վերծանումներն էին, որոնք խնդիրներով էին ձեռք բերվել, որպես ապացույց օրենքի խախտումով էր ձեռք բերվել և դրվել մեղադրանքի հիմքում։ Իհարկե, հասարակության մեջ կա այսպիսի նախադրամադրվածություն, որ եթե ընդհանրամոլ է, օգտագործող է, ուրեմն թող գնա, դատվի, այսպես կարեկցանք չկա, իհարկե ես դրան որևէ մեկտաբանություն չեմ տալիս, բայց ամեն մեկը պետք է պատասխանատվություն կրի իր կատարած արարքի համար։ Եթե թմրամոլը օգտագործել է, եթե թմրամոլը ձեռք է բերել, ապա նա պետք է ձեռք բերման և պահելու համար քրեական պատասխանատվության ենթարկվի, և միայն այն փաստը, որ ինքը ձեռք բերող է, դեռևս նրան իրացման համար բազմադրվանք մեղադրանք առաջադրելու հիմքեր ըստ էության այնտեղ չկա։ Բայց իմ ամբաստանյալի մասով բավականին բարձր պատիժ ուզեց, 11 տարի ազատազրկում, ինչը ես խիստ գնահատեցի, որտեվ մի շարք մեղմասնող հանգամանքներ ունի իմ պաշտպանյալը, տեսնենք դատանի որոշումը դեռ արջևում է, դատանի դատավճիռը դեռ արջևում է, կտեսնենք, թե դատանը ինչ
ինչպես ինչ եզրահանգման կա։ Իսկ ինչ մեղմացող հանգամանք։ Հիվանդ մայրը միանչապահաս երեխա ունի, ընտանիք ունի, դրական բնութագիր ունի, դրան բոլորը մեղմացող հանգամանք։